Պլուտարքոս, երկեր, Ալեքսանդր և Կեսար, Ալեքսանդր 20 տարեկանում Ալեքսանդրը ստացավ թագավորությունը, որին հարևանների ուժգին նախանձի ու սարսափելի ատելության պատճառով բոլոր կողմերից վտանգ էր սպառնում։ Բարբարոս ցեղերը չէին ցանկանում ստրուկ լինել, այլ ձգտում էին վերականգնել ի սկզբանե գոյություն ունեցած իրենց թագավորական իշխանությունը։ Իսկ ինչ վերաբերում է Հունաստանին, ապա Փիլիպոսը, որը զենքի ուժով հպատակեցրել էր այն, չէր հասցրել սակայն հույներին ստիպել, որ հաշտվեն ու հնազանդորեն կրեն իրենց լուծը։ Փիլիպոսը միայն տակնու վրա էր արել ու խառնել այնտեղ ամեն ինչ, երկիրը թողնելով մեծ մասնատվացության և ալեկոծության մեջ, որն առաջացել էր իրերի անսովոր ընթացքի պատճառով։ Այս ամենը մակեդոնացիներին երկյուղերն էր շնչում, և նրանք կարծում էին, թե Ալեքսանդրը բնավ չպետք է խառնվի Հունաստանի գործերին և բռնություն գործադրի այնտեղ, այլ պետք է ապստամբած բարբարոսներին հնազանդության բերի, չդիմելով դաժան միջոցների և ջանալով ոչնչացնել հեղաշրջման փորձերը։ Ալեքսանդրը հակառակ կարծիքի էր և ձգտում էր անվտանգություն ձեռք բերել ու դրությունը փրկել հանդգնությամբ և քաջությամբ, քանզի ենթադրում էր, թե իր կողմից նվազագույն զիջողություն թույլ տալու դեպքում իսկ բոլոր թշնամիները տեղն ու տեղը իր վրա կթափվեն։ Բարբարոսների հուզումներին ու նրանց հողերում մղվող պատերազմներին նա իսկույն է վետ վերջ տվեց, զորքով արագորեն անցնելով մինչև Իստրուգետը, որտեղ մեծ ճակատամարտում ջախջախեց տրիբալների թագավոր Սիրմոսին։ Իմանալով, որ թեբեացիներն ապստամբել են և որ աթենացիները դաշինքի մեջ են նրանց հետ, Ալեքսանդրն անհապաղ իր զորքն անցկացրեց Թերմոպիլեով և հայտարարեց, որ ինքն ուզում է, որպեսզի Դեմոսթենեսը, որը նրան երեխա էր անվանել, երբ կռվում էր իլերիացիների և տրիբալների դեմ, և պատանի, երբ հասել էր Թեսալիա, Աթենքի պարիսպների տակ տղամարդ տեսներ իրեն։ Թեբեին մոտենալիս Ալեքսանդրը ցանկանալով մի անգամ ևս բնակիչներին հնարավորություն տալ զղջալու կատարվածի համար, պահանջեց իրեն հանձնել միայն Փյունիկեին և Պրոտիտեսին և խոստացավ չպատժել նրանց, ովքեր իր կողմը կանցնեն։ Թեբեացիներն իրենց կողմից պահանջեցին հանձնել Փիլոտասին և Անտիպատրոսին և կոչ արեցին իրենց կողմն անցնել բոլոր նրանց, ովքեր ուզում են օգնել հույների ազատագրմանը։ Այնժամ Ալեքսանդրը մակեդոնացիներին հրամայեց սկսել ճակատամարտը։ Թեբեացիները կռվում էին արիությամբ ու խիզախորեն, ավելին, քան իրենց ուժն էր պատում, դիմադրություն ցույց տալով բազում անգամ մեծականակ թշնամուն։ Բայց եւ այնպես, երբ մակեդոնական կայազորը, որը գրավել էր Կադմեան, դուրս գալով բերդից հարցակվեց նրանց վրա, թեբեացիների մեծամասնությունը շրջապատման մեջ ընկավ և զոհվեց ճակատամարտում։ Քաղաքը գրավվեց, կողոպտվեց և ջնջվեց երկրի երեսից։ Ալեքսանդրը հույս ուներ, որ հույները, ցնցված այդպիսի աղետից, այսուհետև սարսափից հանգստություն կպահպանեն։ Բացի այդ, նա իր գործողություններն արդարացնում էր նրանով, որ բավարարել էր դաշնակիցներին, քանզի փոկեացիները և պլատացիները մի շարք մեղադրանքներ էին առաջ քաշում ընդդեմ թեբեացիների։ Խնայելով միայն քրմերին և այն քաղաքացիներին, որոնք մակեդոնացիների հետ կապված էին հյուրընկալության կապերով, Պինդարոսի սերունդներին, ինչպես և նրանց, ովքեր քվյարկել էին ընդդեմ ապստամբության, Ալեքսանդրը մնացած բոլորին ստրկության վաճառեց, իսկ դրանք 30,000-ից ավել դուրս եկան, սպանվածները 6,000-ից ավել էին։ Քաղաքի գլխին եկած բազմաթիվ աղետների ու դժբախտությունների շարքում տեղի է ունեցել նաև հետևյալը։ Մի քանի թրակացիներ ներխուժել են Տիմոկլեայի Արաքինի և Բարի Համբավի տեր մի կնոջ տուն։ Մինչ թրակացիք թալանելիս են եղել Տիմոկլեայի ունեցվածքը, դրանց խմբապետը բռնությամբ տիրացել է այդ կնոջը,
իսկ հետո հարցրել նրան, թե որևէ տեղ չի թաքցրել ոսկի կամ արծաթ։ Դիմոկլեան դրական պատասխան է տվել, և թրակացուն տանելով այգի, ցույց է տվել ջրհորը, որտեղ իր ասելով քաղաքը գրավելիս գցել է իր գանձարանի ամենաթանկագին բաները։ Թրակացին կռացել է ջրհորի վրա, որ մեջը նայի, իսկ ետևը կանգնած Դիմոկլեան նրան ներքև է հրել ու վրան քարեր շպրտել, այնքան, մինչև որ սպանել է թշնամուն։ Երբ կապկպված Դիմոկլեային բերել են Ալեքսանդրի մոտ, արդեն քայլվածքից ու կեցվածքից կարելի էր դատել այդ կնոջ ոգու վեհության մասին։ Այնքան հանդարտ ու աներկյուղ է հետևել նա իր ընտանող թրակացիներին։ Արքայի այն հարցին, թե ով է նա, Դիմոկլեան պատասխանել է, որ ինքը դուստրն է զորավար Թեագենեսի, որը կռվել է Փիլիպոսի դեմ հանուն հույների ազատության, և ընկել Քերենեայի մոտ։ Ապշած նրա պատասխանից ու նրա արարքից, Ալեքսանդրը հրամայել է ազատ արձակել և կնոջը, և նրա երեխաներին։ Ալեքսանդրը խաղաղության դաշինք կնքեց աթենացիների հետ, չնայած նրանք մեծ կարեկցանք էին արտահայտում Թեբեին հասած դժբախտության արդիվ։ Թեև արդեն սկսվել էին կրոնացի սակատարությունները, բայց նրանք ի նշան սքո չկատարեցին տոնը և ամեն կերպ աջակցեցին Թեբեից եկած փախստականների։ Կամ այն պատճառով, որ Ալեքսանդրը առյուծի նման արդեն հագուրդ էր տվել իր զայրույթին, կամ էլ որ նա ուզում էր դաժանագույն և անմարդկային գործունեությանը հակադրել գթասիրտ արարք։ Այնուամենայնիվ, արքան ոչ միայն ներեց աթենացիներին նրանց բոլոր հանցանքները, այլև նույնիսկ նրանց հրահանգ տվեց հետևել երկրի գործերի վիճակին։ Նրա միտքն այն էր, որ եթե իրեն մի բան պատահի, հատկապես աթենացիներին է սպասվում Հունաստանի կառավարման գործը։ Ասում են, հետագայում Ալեքսանդրը շատ անգամ է ափսոսանք հայտնել թեբեացիների գլխին եկած աղետի արթիվ, և դա նրան ստիպել էր թեբեացիներից շատերի հետ գտասրտությամբ վերաբերվել։ Դեռ ավելին, Կլիտոսի սպանությունը, որ նա կատարել էր հարբած վիճակում և հնդիկների դեմ արշավանքից մակեդոնացիների վախկոտ հրաժարումը, հրաժարում, որը նրա արշավանքը անկատար թողեց իսկ փառքը թերի, այս բոլորն Ալեքսանդրը վերագրում էր Դիոնիսոսի զայրույթին ու վրեժխնդրությանը։ Կենթանի մնացած թեբեացիներից չեղավ ոչ մեկը, որը հետագայում գար արքայից որևէ բան խնդրելու և մերժում ստանար։ Ահա այն, ինչ վերաբերում է Թեբեին։ Հավաքվելով Իսթմոսի ափին և որոշելով Ալեքսանդրի հետ պատերազմի գնալ պարսիկների դեմ, հույները նրան իրենց առաջնորդը հրճակեցին։ Այս կապակցությամբ շատ պետական գործիչներ ու փիլիսոփաներ գալիս էին և արքային արտահայտում իրենց ուրախությունը։ Ալեքսանդրը ենթադրում էր, թե նույնքերպ կվարվի նաև Սինոպցի Դիոգենեսը, որն այն ժամանակ ապրում էր Կորնթոսի մոտերքը։ Սակայն Դիոգենեսը բոլորովին մտքովը չանցկացնելով Ալեքսանդրին, հանգիստ ապրում էր Կրանիոսում, և արքան ինքը գնաց նրա մոտ։ Դիոգենեսը պառկած տականում էր արևի տակ։ Իրեն մոտեցող այդքան մարդկանց բազմությունը տեսնելով, փիլիսոփան տեղից մի քիչ բարձրացավ, սևեռուն նայեց Ալեքսանդրին։ Բարևելով, թագավորը Դիոգենեսին ասաց, թե չունի արդյոք որևէ խնդրանք։ «Մի քիչ դենը քաշվիր», պատասխանեց նա, «արևի դեմը մի փակիր»։ Ասում են, Դիոգենեսի խոսքը վիթխարի տպավորություն է թողել Ալեքսանդրի վրա, և նա հիացել է այդ մարդու հոգու հպարտությամբ ու վսեմությամբ, որ այդպիսի արհամարանքով է վերաբերվել իրեն։ Վերադարձի ճանապարհին նա ասել է իր ուղեկիցներին, կատակելով ու ծիծաղելով փիլիսոփայի վրա. «Եթե ես Ալեքսանդրը չլինեի, կուզենայի Դիոգենեսը լինել»։ Ցանկանալով հարցում անել Աստծուն առաջիկա արշավանքի մասին, Ալեքսանդրը ժամանեց Դելփիկ։ Այնպես պատահեց, որ նրա ժամանումը համընկավ դժբախտ օրերից մեկի հետ, երբ օրենքը չի թույլատրում կանխագուշակում անել։ Սկզբում Ալեքսանդրը մարդ ուղարկեց գուշակուհու հետևից,
Բայց քանի որ նա ըստ օրենքի հրաժարվեց գալ, Ալեքսանդրն ինքը գնաց նրա մոտ, որպեսզի զորով քարշ տար բերեր տաճար։ Այնժամ Քրմուհին, զիջելով թագավորի համառությանը, բացականչեց. «Դու անպարտելի ես, տղաս»։ Լսելով այս, Ալեքսանդրն ասաց, թե «Էլ կարիք չունի գուշակության, քանի որ արդեն ստացել է այն գուշակությունը, որը ցանկանում էր ստանալ»։ Երբ Ալեքսանդրը արշավանքի դուրս եկավ, այլ նախանշանակների շարքում, որ ցույց էր տվել աստվածությունը, կար եւ այսպիսին. «Այդ օրերին Լիբետրայում գտնվող Օրփևսի փայտե քանդակից, որը կերտված էր նոճ ու փայտից, առատորեն քրտինք էր թափում»։ Բոլորը վախենում էին այդ նախանշանակից, բայց Արիստանդրոսը կոչ արեց չկորցնել արիությունը, ասելով, թե Ալեքսանդրը երգերի ու ասքերի արժանի սխրանքներ կգործի, և դրանով իսկ երգիչներին ու հիմներ հորինողներին կստիպի քրտնել ու չարչարվել։ Ալեքսանդրի զորքը բաղկացած էր ըստ նրանց հաղորդումների, ովքեր մատնանշում են նվազագույն թիվ 30,000 հետևակից ու 4,000 հեծյալից։ Իսկ ըստ նրանց տեղեկությունների, ովքեր առավելագույնն են հաշվում 40,000 հետևակից ու 5,000 հեծյալից։ Զորքը պահելու համար Ալեքսանդրն ուներ, ինչպես հաղորդում է Արիստոբուլուսը, ոչ ավելի քան 70,000 տաղանդ։ Դուրիսի ասելով ուներ միայն 30 օրվա պարեն։ Բացի այդ, Օնեսիկրոտեսի տեղեկությունների համաձայն, թագավորը պարտք էր վերցրել 200 տաղանդ։ Չնայած, որ Ալեքսանդրը արշավանքի դուրս գալիս ձեռքի տակ այսքան քիչ բան ուներ և միջոցները սուղ էին, բայց էլի նախքան նավ բարձրանալը տեղեկանում էր իր բարեկամների նյութական դրության մասին և մեկին կալվածք էր շնորհում, մյուսին գյուղ, երրորդին եկամուտներ որևէ բնակավայրից կամ նավահանգստից։ Երբ վերջապես համարյա բոլոր թագավորական ունեցվածքը բաժանված էր, Պերդիկասը հարցրեց նրան. «Արքա, իսկ քեզ ինչ ես թողնում»։ «Հույսեր», պատասխանեց Ալեքսանդրը։ «Այդ դեպքում», ասաց Պերդիկասը, «մենք էլ, որ մեկնում ենք քեզ հետ, ցանկանում ենք դրած մեջ մեր բաժինն ունենալ»։ Պերդիկասը հրաժարվեց իրեն շնորված ունեցվածքից և Ալեքսանդրի բարեկամներից մի քանիսը հետևեցին սրա օրինակին։ Իսկ նրանք էլ, ովքեր խնդրում էին և ընդունում նրա բարեկամությունը, Ալեքսանդրը սիրով էր նվիրում և այդպիսով բաժանեց համարյա այն ամենը, ինչ ուներ Մակեդոնիայում։ Այսպիսի վճռականությամբ և այսպիսի մտածելակերպով Ալեքսանդրը անցավ Հելեսպոնտոսը։ Ժամանելով Իլիոն, Ալեքսանդրը Աթենասին զոհեր մատուցեց և հեղում կատարեց հերոսների պատվին։ Աքիլեսի շիրմաքարի մոտ սովորության համաձայն նա օծեց մարմինը և հուշարձանի շուրջը մերտ վիճակում վասքի մրցման մտավ ընկերների հետ։ Ապա պսակ դնելով նա ասաց, որ Աքիլեսին երջանիկ է համարում, որովհետև կենթանության օրոք անձնվեր բարեկամ, իսկ մահից հետո իր փառքը տարածող մեծ մունետիկ է ունեցել։ Երբ արքան անցնում էր Իլեոնի միջով և դիտում տեսարժան վայրերը, ինչ-որ մեկը նրան հարցրեց, թե չի ցանկանում տեսնել Ալեքսանդրի քնարը։ Թագավորը պատասխանեց, թե դա իրեն բոլորով ինչի հետաքրքրում։ Ինքն Աքիլեսի քնարն է փնտրում, որի նվագիտակ նա երգում էր փառքն ու սխրանքը խիզախ այրերի։ Այդ ընթացքում Դարեհի զորավարները մեծ զորք էին հավաքել և շարել Գրանիկոնի գետանցման ճանապարհին։ Ճակատամարտն անխուսափելի էր, քանզի այդ տեղը ասես թե Ասիայի դարպասն էր, և որպեսզի ներխուժումը սկսեին, պետք է կռվեն մուտքի իրավունքի համար։ Սակայն շատերին վախեցնում էր գետի խորությունը, դիմացի ժերուտ ու գիրտ ափը, որը պետք էր կռվով գրավել։ Ոմանք ենթադրում էին նաև, որ պետք է հաշվի առնել Դեսիոն ամսվա վերաբերյալ սահմանված սովորույթը։ Այդ ամսին Մակեդոնիայի թագավորները սովորաբար արշավանք չէին սկսում։ Սակայն Ալեքսանդրը շտկեց գործը, հրամայելով այդ ամիսը կոչել երկրորդ Արտեմիսիոն։
Պարմենյոնին, որը պնդում էր, թե օրվա այսպիսի ուշ ժամի գետանցումը չափազանց վտանգավոր է, Ալեքսանդրը պատասխանեց, թե ինքը ամոթով կմնա Հելեսպանտոսի առջև, եթե նեղուցն անցնելուց հետո վախենա Գրանիկոնից և արքան ձիավորների 13 իլեով նետվեց գետը։ Նա հակառակորդի նիզակների ու նետերի հանդիման զորքը տարավ դեպի գիրճերերը, որոնք բռնված էին թշնամու հետևակի ու հեծելազորի կողմից։ Տարավ գետի միջով, որի հոսանքը քշում էր ձիերին և ջուրը հեծալներին ծածկում էր մինչև գլուխները։ Ու թվում էր, թե Ալեքսանդրին ոչ թե բանականությունն է ղեկավարում, այլ խելահեղությունը, և որ նա գործում է խենթի պես։ Ինչ էլ որ լիներ, Ալեքսանդրը շարունակեց գետանցումը և ուժերի ահռելի լարման գնով տիրեց հակադիր, թաց ու լպրծուն կավահող ափը։ Հարկ եղավ անմիջապես սկսել անկանոն մի ճակատամարտ։ Զորականները առանձին-առանձին ձեռնամարտի էին նետվում հարձակվող թշնամու դեմ, մինչև որ վերջապես հաջողվեց զորքը գոնե որևէ մարտակարգով շարել։ Թշնամիները վրա էին դալիս աղաղակով, հեծելազորը հեծելազորի դեմ ուղղելով, հեծալները գործի էին դնում նիզակները, իսկ երբ նիզակները ջարդվեցին, սկսեցին սրերով կռվել։ Շատերն էին նետվում դեպի Ալեքսանդրը, որին հեշտ էր ճանաչել վահանից ու սաղավարտի ցցունքից, որի կողքերին մեկական փետուր կար զարմանալի մեծության ու ճերմակության։ Արքայի վրա նետված տեգը ծակեց զրահի ծալքը, բայց մարմնին չդիպավ։ Այդ պահին երկու պարսիկ զորապետ, Հրիսակոսը և Սպիտրիդատեսը, միաժամանակ նետվեցին Ալեքսանդրի վրա։ Արքան մեկից խույս տվեց, իսկ Հրիսակոսի վրա ինքը հարձակվեց ու նիզակահարեց։ Բայց նիզակը զրահին դիպչելով կոտրվեց և Ալեքսանդրը քաշեց սուրը։ Սպիտրիդատեսը ձին կողքանց կանգնեցնելով, մարտնչողների մոտ և արագ կանգնելով ասպանդակին, Ալեքսանդրին հարվածեց պարսկական սրով։ Սաղավարտի կատարը փետուրներից մեկի հետ մի կողմ թռավ, և սաղավարտը հազիվ դիմացավ հարվածին։ Այնպես, որ թրի շեղբը քսվեց Ալեքսանդրի մազերին։ Սպիտրիդատեսը նորից մի փոքր բարձրացավ, բայց պարսիկին կանխեց սև մականվանյալ կլիտոսը, նիզակով թափանց հարվածելով նրան։ Միաժամանակ ընկավ և Հրիսակոսը Ալեքսանդրի սրից խոցված։ Մինչ Ալեքսանդրի հեծելազորը այս վտանգավոր մարդն էր վարում, մակեդոնական փաղանգը գետն անցավ և մարտի մտավ հակառակորդի հետևակի հետ։ Պարսիկները դիմադրում էին ծուլաբար և ոչ երկարատև։ Շուտով բոլորը, բացի հույն վարձկաններից, փախուստի դիմեցին։ Վերջիններս մի բլրի ստորոտում սեղմելով իրենց շարքերը, պատրաստ էին հանձնվել այն պայմանով, որ Ալեքսանդրը խոստանար իրենց անվտանգությունն ապահովել։ Սակայն ղեկավարվելով ավելի շուտ զայրույթով, քան հաշվարկով, Ալեքսանդրը առաջինը հարձակվեց նրանց վրա և այդ ընթացքում կորցրեց իր ձին, որը կողից սրով խոցվեց։ Դա ոչ թե Բուկեֆալոսն էր, այլ մի ուրիշ ձի։ Հատկապես այս գոտեմարտում ամենից շատ մակեդոնացիք վիրավորվեցին և սպանվեցին, քանի որ հարկ եղավ մարտնչել ռազմատենչ ու փրկության հույսը կորցրած մարդկանց հետ։ Ասում են, բարբարոսները կորցրեցին 20,000 հետևակ և 2,500 ձիավոր։ Արիստոբուլուսը հաղորդում է, որ Ալեքսանդրի զորքից ընդամենը 34 հոգի զոհվեց, դրանցից 9 հետևակ։ Ալեքսանդրը հրամայեց զոհվածների բրոնզե արձանները կանգնեցնել։ Այդ արձանները կերտեց Լիսիպոսը։ Հաղթանակի պատիվը բաժանելով հույների հետ, արքան հատկապես աթենացիներին բաժին հանեց թշնամուց խլված 300 վահանը, իսկ մնացած ռազմավարի վրա հրամայեց բոլոր հաղթողների անունից անել այս հպարտ մակագրությունը. Ալեքսանդրը, որդին Փիլիպոսի և հույները, բացառությամբ լակեդեմոնացիների, վերցրին Ասիայում բնակվող բարբարոսներից. Գավաթներ, ծիրանագույն կտորներ,
և նման այլ բաներ, որոնք գրաված էին պարսիկներից, չնչին բացառությամբ։ Ալեքսանդրն ուղարկեց մորը։ Այս ճակատամարտն իսկույն փոխեց գործերի վիճակը հոգուտ Ալեքսանդրի, և նա գրավեց Սարդեսը, բարբարոսների ծովափնյա տիրույթների գլխավոր ամրությունը։ Շատ քաղաքներ ու մարզեր նույնպես հպատակվեցին նրան, դիմադրություն ցույց տվին միայն Հալիկարնասը և Միլետը։ Ուժով տիրելով այդ քաղաքներին և հպատակեցնելով շրջակա հողերը, Ալեքսանդրը սկսեց մտածել, թե ինչ անի այնուհետև։ Մերթ նա ուզում էր շուտով հանդիպել Դարեհին, վճռական ճակատամարտի համար մերթ կանգ էր առնում նախ ծովամերձ մարզերի հարստություններն օգտագործելու և նոր միայն ուժեղանալով արքայի դեմ գնալու մտքի վրա։ Լիկիայում, Քսանթիոն քաղաքից ոչ հեռու, կա մի աղբյուր, որը ասում են հենց ճիշտ այդ ժամանակ առանց որևէ տեսանելի պատճառի սկսեց ծփալ։ Ափերից ելավ ու խորքից դուրս բերեց պղնձե մի աղյուսակ, հին գրերի հետքերով։ Այնտեղ գրված էր, թե պարսկական պետության վերջը կգա և որ այն կործանվելու է հույների ձեռքով։ Այս գուշակությամբ ոգեշնչված, Ալեքսանդրը շտապեց պարսիկներից ազատագրել ծովափնյա մարզերը ընդհուպ մինչև Փյունիկիա և Կիլիկիա։ Մակեդոնացիների արագ առաջ շարժումը Համփիլայի միջով շատ պատմաբանների գեղեցիկ նյութ է տվել մոգոնումների և չափազանցությունների համար։ Ինչպես նրանք պատմում են, ծովը աստվածային բարեհաճությամբ հետ քաշվեց Ալեքսանդրի առջևից, թեև այն սովորաբար սրընթացորեն գլորում էր իր ալիքները դեպի ափը, միայն հազվադեպ մերկ թողնելով գիրտ վիհերով կտրատված լեռնաշղթայի ստորոտի ոչ մեծ ժայռերը։ Անկասկած հենց այս անճշմարտանման պատմությունն է ծաղրում Մենանդրոսը իր կատակերգություններից մեկում։ Ամեն բան ճիշտ ու ճիշտ Ալեքսանդրի նման հաջողվում է ինձ, երբ ուզում եմ գտնել որևէ մեկին, նա ինքն է իսկույն գտնվում, եթե ուզում եմ ծովից դենը գնալ, քայլում անցնում եմ ծովի վրայով։ Այնինչ Ալեքսանդրն ինքը իր նամակներում չի հիշատակում այդ կարգի որևէ հրաշք, այլ ասում է, թե ինքը շարժվում էր այսպես կոչված սանդուղքով և անցնելով այն դուրս է եկել Փասելիսից։ Այս քաղաքում նա անցկացրել է մի քանի օր, և այդտեղ շուկայի հրապարակում տեսել է վերջերս վախճանված Թեոդեկտոսի արձանը։ Նա ծակումով Փասելիսցի էր։ Ընթրիքից հետո Ալեքսանդրը հարբած, ուրախ ընկերախմբի ուղեկցությամբ գնացել է դեպի հուշարձանը և պատվանդանին շատ պսակներ է դրել։ Այսպես զվարճանալով նա երախտիկի տուրք է մատուցել այն մարդուն, որի հետ ծանոթացել էր Արիստոտելի և փիլիսոփայությամբ պարապելու շնորհիվ։ Դրանից հետո թագավորը հնազանդեցրեց Պիսիդիայի իրեն դիմադրություն ցույց տվող բնակիչներին և գրավեց Փրյուգիան։ Վերցնելով Գորդիոն քաղաքը, որի մասին ասում են, թե եղել է հին արքա Միդասի հայրենիքը, Ալեքսանդրը տեսավ այն նշանավոր ռազմակարգը, որի արեղը լծի հետ ամրացված էր թզենու կեղևով, և լսեց այն զրույցը, դրա ճշմարտության մեջ բարբարոսները լիովին համոզված էին, թե իբր նրան, ով որ կբացի հանգույցը, որով ամրացված է լուծը, վիճակված է դառնալու ամբողջ աշխարհի թագավորը։ Գրողների մեծ մասը պատմում է, թե հանգույցը խճճված է եղել այնպես, որ Ալեքսանդրը չի կարողացել քանդել և կտրել է սրով։ Այդ ժամանակ կտրած տեղում հայտնաբերվել են ամրակապերի բազմաթիվ ծայրեր։ Բայց Արիստոբուլոսի պատմածի համաձայն, Ալեքսանդրին հեշտությամբ է հաջողվել լուծել խնդիրը և ազատել լուծը, արեղի առջևի ծայրից անելով կեռը, այսպես կոչված հեստորը, որին ամրանում է լծափոկը։ Դրանից քիչ անց, հպատակեցնելով Փափլագոնյան և Կապադովկյան, Ալեքսանդրն իմացավ Մեմնոնի մահվան մասին, որից ծովափնյա մարզերի Դարեհի զորավարներից առավել քան որևէ մեկից կարելի էր սպասել անթիվ գլխացավանքներ ու դժվարություններ։ Այդ լուրը էլ ավելի ամրապնդեց երկրի խորքը արշավելու Ալեքսանդրի մտադրությունը։
Այդ ժամանակ Դարեհը Սուզայից շարժվում էր ծովի ուղությամբ։ Նա հույսը դնում էր իր զորքի բազմամարդության վրա։ Նրա հրամանատարության տակ կար 600 000 հոգի։ Եվ բացի այդ, թագավորին ոգևորել էր այն երազը, որը մոգերը մեկնաբանել էին ելնելով ավելի շատ նրան սիրաշահելու, քան թե դրա իսկական նշանակությունը բացահայտելու ցանկությունից։ Դարեհը երազում տեսել էր, որ մակեդոնական փաղանգը ամբողջովին կրակով է բռնված, և որ Ալեքսանդրը սպասավորում է իրեն Դարեհին, իսկ Ալեքսանդրի հակին նույն այն ստոլան է, որ Դարեհն ինքն էր հագնում դեռևս թագավորական սուրհանդակ եղած ժամանակ։ Հետո Ալեքսանդրը մտել է բելի տաճարը և անհետացել։ Աստվածությունը, ըստ երևույթին, այս երազով ավետել էր, որ մակեդոնացիք փայլուն սխրանքներ են գործելու, որոնց համբավը տարածվելու է ամենուրեք, և որ Ալեքսանդրը տիրելու է Ասիային, ինչպես տիրել էր Դարեհը, որը եղել էր սուրհանդակ, բայց դարձել էր թագավոր, և որ դրանից քիչ անց մակեդոնացի թագավորը փառքով կավարտի իր կյանքը։ Իմանալով Կիլիկիայում Ալեքսանդրի երկարատև մնալու մասին, Դարեհը դա վախկոտության նշան համարեց, ինչն էլ ավելի սրտապնդեց նրան։ Իսկ իրականում այդ հապաղման պատճառը թագավորի հիվանդությունն է եղել, որն առաջացել է ոմանց կարծիքով գերհոգնածությունից, իսկ ուրիշների կարծիքով Կիդնոս գետի սառցաջրում է, և այն չի կարելի հաղթահարել ոչ մի դեղով։ Բժիշկները վախենում էին բուժել Ալեքսանդրին, համարելով, որ վտանգը չափազանց մեծ է, և այն չի կարելի հաղթահարել ոչ մի դեղով։ Բժիշկները վախենում էին, որ անհաջողության դեպքում իրենց դեմ կհարուցեն մակեդոնացիների մեղադրանքն ու զայրույթը։ Մեն միայն ակարնանցի Ֆիլիպոսն էր, որ տեսնելով հիվանդի ծանր վիճակը, բարեկամությունը վեր դասեց ամեն ինչից և հանցավոր բան համարեց Ալեքսանդրի հետ չկիսել վտանգը, և մինչև վերջ, թեկուզև դա իր համար վտանգավոր լիներ, ի սպաս չդնել բոլոր միջոցները։ Նա դեղ նախապատրաստեց և թագավորին համոզեց թողնել բոլոր կասկածանքները ու խմել, եթե ուզում է վերականգնել իր ուժերը պատերազմը շարունակելու համար։ Հենց այդ նույն ժամանակ մակեդոնացիների ճամբարում գտնվող Պարմենյոնը թագավորին նամակ ուղարկեց, նրան խորհուրդ տալով զգուշանալ Ֆիլիպոսից, քանի որ Դարեհը բժշկին իբր թե մեծ նվերներ ու իր աղջկա ձեռքն է խոստացել, և դրանով նրան համոզել է սպանել Ալեքսանդրին։ Արքան կարդաց նամակը և բարեկամներից ոչ մեկին ցույց չտալով դրեց իր բարձի տակ։ Նշանակված ժամին Ֆիլիպոսը արքայի բարեկամների ուղեկցությամբ մտավ նրա վրանը, բերելով դեղով լի գավաթը։ Ալեքսանդրը նրան տվեց նամակը, իսկ ինքն առանց տատանվելու նրա ձեռքից վստահորեն վերցրեց դեղը։ Դա մի զարմանալի դիտարժան տեսարան էր։ Մինչ Ֆիլիպոսը կարդում էր նամակը, Ալեքսանդրը խմում էր դեղը, ապա երկուսն էլ միաժամանակ նայեցին իրար, բայց տարբեր էր նրանց վարքը։ Ալեքսանդրի պայծառ անկեղծ դեմքի վրա արտացոլվում էր Ֆիլիպոսի հանդեպ նրա բարյացակամությունը և վստահությունը։ Մինչդեռ բժիշկը զրպարտությունից վրդովված մերթ ձեռքերն էր երկինք կարկառում և աստվածներին վկա կանչում, մերթ նետվելով արքայի մահճին նրան աղերսում էր արիանալ ու վստահել իրեն։ Դեղն սկզբում շատ ուժգին ազդեց Ալեքսանդրի վրա, և ասես թե դեպի խորքերը մղեց նրա մարմնական ուժերը, կորցնելով խոսելու կարողությունը, հիվանդն ուշաթափվեց և հազիվ էր կենդանության նշաններ ցուցաբերում։ Շուտով սակայն Ֆիլիպոսն Ալեքսանդրին ուշքի բերեց, հիվանդն արագ ամրապնդվեց և վերջապես երևաց մակեդոնացիների առաջ, որոնց վհատությունը չէր անցնում, մինչև որ տեսան արքային։ Դարեհի զորքում հայրենիքից փախած մի մակեդոնացի կար, ամին տասանունով, որը լավ գիտեր Ալեքսանդրի բնավորությունը։ Տեսնելով, որ Դարեհը մտադիր է Ալեքսանդրի վրա գնալ լեռնային նեղ ճամփաներով, ամին տասը պարսից արքային խորհուրդ տվեց մնալ տեղում,
որպեսի ճակատամարտ տար լայն բացարթավայրերում եւ օգտագործեր իր թվային զգալի գերակշռությունը։ Դարեհը պատասխանեց, թե վախենում է, որ չլինի թե հանկարծ թշնամիները փախուստ տան եւ Ալեքսանդրը դուրս բրծնի։ Դրանից արքա, ասաց Ամինտասը, դու կարող ես չվախենալ։ Ալեքսանդրն անպայման կգա քո դեմ եւ հավանաբար արդեն գալիս է։ Այնուամենայնիվ Ամինտասը չկարողացավ թագավորին համոզել եւ Դարեհը, թողնելով ճամբարը, ճամփա անկավ դեպի Կիլիկիա։ Իսկ Ալեքսանդրը հենց այդ ժամանակ իր զորքերը շարժեց դեպի Ասորիկ պարսիկների դեմ։ Գիշերը երկու զորքերն իրար կողքով միմյանց չնկատելով անցան եւ յուրաքանչյուրն իսկույն հետ վերադարձավ։ Ալեքսանդրը ուրախացած երջանիկ պատահականությամբ շտապեց պարսիկներին հասնել լեռնանցքներում, իսկ Դարեհը ձգտում էր իր բանակը դուրս բերել կիրճերից ու վերադառնալ նախկին ճամբարը։ Նա արդեն հասկացել էր, որ սխալ է գործել, մտնելով այս խիստ կտրատված տեղանքը, որը սեղմված էր ծովի ու լեռների արանքում։ Մեջտեղից Պինարոն գետով բաժանված ու հեծելազորի համար անհարմար, բայց թշնամու փոքրաթիվ ուժերի գործողությունների համար շատ ձեռնտու։ Այդ լավ դիրքը Ալեքսանդրին ճակատագիրը բաժին հանեց, բայց նրա հաղթանակն ապահովեց ավելի շուտ հմուտ ղեկավարումը, քան թե կույր բախտը։ Չնայած այն բանին, որ նրա ուժերը քանակապես նշանակալի չափով զիջում էին բարբարոսների ուժերին, Ալեքսանդրը թույլ չտվեց, որ իրեն շրջապատեն։ Ընդհակառակը, իր աջ ձեռքով շրջանցելով թշնամու զորքի ձախ թևը, պարսիկներին հարվածեց թևից և փախուստի մատնեց իր առաջ կանգնած բարբարոսներին։ Մարտնչելով առաջին շարքերում, Ալեքսանդրը սրով վիրավորվեց ազդրից, ինչպես հաղորդում է Քարեսը հենց Դարեհի ձեռքով, քանզի նրանց միջև բանը հասավ ձեռնամարտի։ Բայց այդ ճակատամարտի մասին Անսիպատրոսին ուղված նամակում պատմելիս Ալեքսանդրը չի տալիս նրա անունը, ով վիրավորել էր իրեն։ Նա գրում է, թե դաշույնով վիրավորվել է ոտքից, բայց վերքը վտանգավոր չի եղել։ Ալեքսանդրը փայլուն հաղթանակ տարավ, ոչնչացրեց 110,000-ից ավելի թշնամիների, բայց չկարողացավ բռնել Դարեհին, որը փախուստով փրկվելով նրանից առաջ էր անցել 4 կամ 5 ասպարես։ Հետապնդման ժամանակ Ալեքսանդրին հաջողվեց գրավել արքայի մարտակառքն ու աղեղը։ Վերադառնալիս նա տեսավ, որ մակեդոնացի կողոպտում են բարբարոսների ճամբարը, այնտեղից դուրս տանելով ամեն կարգի թանկագին բաներ, որոնք վիթխարի քանակությամբ էին։ Չնայած գումակի մեծ մասը պարսիկները թողել էին Դամասկոսում և ճակատամարտի վայրն էին եկել թեթև։ Զորականներն Ալեքսանդրին հատկացրել էին Դարեհի թանկարժեք իրերով լեցուն վրանը, բազում ծառաներով ու կահկարասիով հանդերձ։ Ալեքսանդրը իսկույն հանեց զենքն ու զրահը և գնալով դեպի լողարանը ասաց. «Գնանք ճակատամարտի քրտինքը լվանանք Դարեհի լողարանում»։ «Ոչ թե Դարեհի, այլ Ալեքսանդրի»,  բացականչեց թագավորի բարեկամներից մեկը։ Չէ, որ պարտվածների սեփականությունը պետք է ոչ միայն պատկանի հաղթողներին, այլև նրանց անունով կոչվի։ Երբ Ալեքսանդրը տեսավ ամեն կարգի ամանները, կոնքեր, կժեր, քսուկների սրվակներ, բոլորը հմտորեն շինված մաքուր ոսկուց, երբ նա զգաց հոտավետ խոտերի և այլ անուշահոտությունների զարմանալի բուրմունքը, երբ վերջապես մտավ վրանը, որը զարմացնում էր իր չափսերով, բարձրությամբ, անկողինների ու սեղանների արթուզարթով, արքան նայեց իր բարեկամներին ու ասաց. «Ըստ երևույթին, թագավորելը սա է, որ կա»։